Ողջույն, Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքի եթերում նորից Գաստրոթայմն է և ես գաստրոենտերոլոգ Շուշանիկ Միրիջանյանը։ Այսօր կխոսենք այն բանի մասին, թե օրական քանի անգամն է պետքարան գնալը նորմալ կղազատման աղիքը դատարկելու համար, որն է կղանքի նորման և արդյոք պետք է անհանգստանալ պետքարանում կղանքի վրա աճ գցելուց հետո։ Երբեմն պացիենտները վախեցած պատմում են, որ օրական 2-ից 3 անգամ է աղիքը գործում կամ օրը մեջ։ Ոչ միտեղ գրված չի, որ պարտադիր աղիքը պետք է գործի օրը 1 անգամ։ Իրականում նորման շաբաթական 3 անգամից մինչև օրական 3 անգամն է, և այս նորման հաստատված է Առողջապահության համաշխարհային կազմակերպության շնորհիվ։ Եվ ասեմ նույնիսկ, որ այդքան կարևոր չի հաճախականությունը, ինչքան կղանքի ձևը և որակը։ Եվ որն է իդեալական կղանքը։ Այն պետք է լինի փափուկ կոնսիստենցիայով երշիկի նման։ Պետքարան գնալուց հետո պետք է զգաք թեթևություն, կարծես աղիքում ոչինչ չի մնացել։ Կարիք չպետք է լինի ճիգեր գործադրելու աղիքը գործելու համար և կարիք չպետք է լինի մատնային օգնություն ցուցաբերել կղազատման ակտի վերջում։ Այո, այդպես էլ է լինում։ Ինչու և ում համար կարևոր չի ամենօրյա կղազատումը։ Մարդիկ տարբեր են յուրահատուկ, տարբեր աղիքի կառուցվածքով և ապրելակերպով։ Կղազատման հաճախականության վրա ազդում են տարբեր գործոններ, օրինակ սնունդը։ Ինչքան շատ եք օգտագործում բջջանյութ, ջուր, սուրճ, ֆերմենտացված մթերքներ, համեմունքներով հարուստ սնունդ, այնքան ավելի լավ է գործում աղիքը։ Բջջանյութը ազդում է աղու մոտորիկայի վրա, կղանքը ավելի փափուկ դարձնում։ Ֆերմենտացված մթերքները, օրինակ թթու կաղամբը, ևս ազդում են կոնսիստենցիայի վրա։ Ջուրը ևս օգնում է նրա փափուկ լինելուն, քանի որ պինդ կղանքը դանդաղեցնում է նրա տրանզիտը աղիքով։ Կծու սնունդը և սուրճը նույնպես խթանում են աղու մոտորիկան, իսկ այս սպիտակուցների և ճարպերի ավելցուկը հակառակը դանդաղեցնում են տրանզիտը, քանի որ նրանք ավելի արագ են մարսվում։ Աղիքի վրա ազդող հաջորդ գործոններից է ֆիզիկական ակտիվությունը և ստրեսը։ Ֆիզիկական տարբեր վարժությունների, քայլքի, վազքի ժամանակ աշխատում են որովայնի պրեսի մկանները, որի շնորհիվ աղիքի աշխատանքը խթանվում է և նրա պերիստալտիկան ավելի լավանում։ Բացի դա լավանում է նաև արյունամատակարարումը։ Սպորտսմենների մոտ, օրինակ, աղիքը միշտ լավ է գործում։ Մյուս գործոններից է աղիքի աշխատանքի վրա ազդող ֆիզիոլոգիական գործոնները, օրինակ սֆինկտերների վիճակը, պերիստալտիկայի արագությունը, աղիքի երկարությունը, տարիքը, օրինակ երեխաների մոտ կարող է փորկապություն զարգանալ աղիքի նյարդային համակարգի ոչ լրիվ զարգացվածության արդյունքում, իսկ ծերերի մոտ հակառակը։ Բացի դա նաև կարող են ազդել ուղեկցող այլ հիվանդություններ, օրինակ կոնքի հատակի մկանների թուլությունը, աղիքային միկրոֆլորայի դիսբալանսը և այլն։ Երբ պետք է անհանգստանալ և զգոնություն ցուցաբերել։ Առաջ այլ էր, հիմա այլ։ Օրինակ, առաջ աղիքը գործում էր օրը 1 անգամ, հիմա 5 օրը 1 անգամ։ Եթե կղանքում նկատում եք արյուն, եթե կա ջերմություն, ընդհանուր թուլություն, քաշի նվազում, աղիքի ոչ լրիվ դատարկման զգացողություն։ Այսպիսով կղազատման համար անհրաժեշտ է հանգիստ նյարդային համակարգ։ Առանց այդ էլ մեր օրերում ստրեսը շատ է, պետքարան գնացեք առանց ավելորդ շտապողականության և լարվածության, և թող մի օր էլ լինի օրվա մեջ 2-ից 3 անգամ, մի օր էլ թող լինի օրը 1 անգամ։ Մի անհանգստացեք և միշտ հիշեք, որ միշտ կգտնվի մեկը, ով ուշադիր կլսի ձեր կղանքի մասին ամեն բան մանրամասնորեն, և իհարկե հասկացաք ում մասին է խոսքը։ Ձեզ հետ ես էի գաստրոենտերոլոգ Շուշանիկ Միրիջանյանը, չմոռանաք բաժանորդագրվել մեր Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք Գաստրոթայմի հետագա հաղորդումները։